garni kristallin amovjur patmakan aghpyurits Ներջերով իմ հյուրն Արիսա Ալավերդյանը, բարեձեցիք։ Աստուբարին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես երեկեր, հա, երեկ չարաչոր այս ամասին խոսում, գիտեք, մի շատ լավ խոսք կա, որ ինչպես շատ լավ խոսք ինչ արմով, տեղին է կարծում եմ, որ ինչպես Արցախը հանձնեցին, այսպես իրար վրա գցելով, սա է մեղավոր, նա է մեղավոր եւ այլն եւ այլն, հիմա արդեն այս տականքները ըստ իրենց էլի փառահեղ կերպով արդեն Արցախը հանձնեցին, Հայաստանը հանձնելու Շեմին են կանգնած, երեկ էլ արդեն իրենց այլանդակությունները դուրս էին տալիս, հաստատում էին այն, որ այո, Ալիևը պատրաստվում է պատերազմի, այսինքն իրենք առնվազն եւ իրենք ում որ մոլորեցրել են, միասին կարող են խաղաղության թուղթը հանգիստ նստել եւ ուտել։ Որտեղ խաղաղության թուղթը լավ կերակրելով իրենք 2021 թվականին էլ մնացին իշխանության եւ այդպես փայլուն կերպով իրականացնում են իրենց ծրագիրը, հիմա արդեն մատուցում են այն, որ պատերազմի շեմին ենք եւ Հայաստանի այս ողջ հատվածը վտանգի տակ է։ Ինչու է տեղից եկա, իմ աստրամասին կխոսեմ, ես ասեցի, որ թերևս բացառի գործիչներ կան, երևի ամենաբացառիկ այդ իմաստով Տիկին Ալավերդյանն է, որ ոչինչ չէ, որ ձեր տարիքը նշեմ, 80-ամյա լինելով, անցած տարի 80-ամյա կնշեց, երբեք չես լսի Տիկին Ալավերդյանից այն, որ դե թող սա անի, դե թող նա անի, դե թող նա անի, հետևողական առավոտից գիշեր ինքը աշխատել եւ շարունակում է աշխատել եւ հնարավորինս օգտակարել, այնպես որ այդ առումով ձեզ մեծ շնորհակալություն Տիկին Ալավերդյան, թե Տիկին Ալավերդյանը չի անում այդ ամեն ինչը նրա համար, որ իր շնորհակալություն անեն, Տիկին Ալավերդյանը դա անում է, որտեղ ինքը չի կարող չանել։ Ամոչ խնդիրը սա է, մարդիկ, որ մեկը սրա վրա է գծում, մեկը նրա վրա է գծում, ամեն մեկը մարդ արած այսպես սրիկա բանն է, չէ՞, մեջ միշտ արդարացում ունի իր չարացի համար, չանելու համար, հազար մի արդարացում կգտնի, բա թող սա անի, բա թող նա անի, բա ինձ որ ճշում էին, բա ինձ որ դատում էին, բա իմ հետևից որ եկան մենակ մնացի, բա ես չգիտեմ ինչ եմ եղել, հիմա դուք տեսեք, եթե այսպես թաքնված, վախեցած, հարմարված Նիկոլեց հետ լեզու չգտած այս մարդիկ չլինեին, ես սա տարածվում է բոլորի վրա, միայն տականքը կարող է համագործակցել տականք մարդասպանի հետ, նրանք ովքեր որ աշխատում են, նախարարներ, փոխնախարարներ, բաժնի պետեր, չգիտեմ ինչեր, դուք բոլորդ համագործակցում եք եւ նպաստում եք, որ վաղը այն ինչ որ տեղի ունեցավ արցախցիների հետ, այն ինչ որ տեղի ունեցավ 10,000 զինվորի հետ, վաղը դա տեղի ունենաց ես հետ, այսինքն նորից գալիս եմ այն նախադասությանը, որ Տիկին Ալավերդյանն է ասել, դուք բոլորդ, ովքեր համագործակցում եք, ովքեր աշխատում եք այս ազգակործանի համակարգում, ովքեր գնացել եւ ձայն եք տվել, ովքեր որ ձայն չեք անում, ովքեր չեք պայքարում, դուք շարունակում եք ամեն օր, Տիկին Ալավերդյանն ասում էր, ձեր սեղանին դրված է 10,000 զոհվածի մարմինը, դուք ուտում եք ձեր հացի հետ դա, բայց հիմա արդեն նաեւ Արցախը եւ Արցախն են ուտում եւ այդ մարմինը, եւ հիմա դուք պատրաստվում եք ձեզ չդնեք ապուշի տեղ, որ դե դուք ինչ պիտի անեք, մի հատ բաժնի վարիչ եք իր թե աշխատում, ինչ անեք նախ, ինչ անեք ձեր բիզնեսն ենեք պահում, ինչ անեք չգիտեմ ինչ, դուք բոլորդ հիմա արդեն չասեք, որ այդ ախորժակը չունեք, եթե դուք լռում եք եւ ոչինչ չեք անում, դուք մեծ ախորժակով հիմա սպասում եք, թե ինչպես եք ազգակործանի բառը իրենն է, իմը չէ, Տիկին Ալավերդյան, լափաման բառը ինքն է մեր իրականություն մտցրել, ո՞նց եք դուք խնջվելու եւ ուտելու Հայաստանը։ Շնորհակալություն մուտքի համար։ Կներեք, ես պետք է մի ուրիշ բանից սկսեմ, դա այն է, որ մեզ վարժեցնում են անօրինականությանը, մեզ վարժեցնում են պետական մակարդակով այնպիսի իրավական կամայականության դրսևորումներին, որոնք որ մենք չենք տեսել եւ կարծում եմ հիմա շատ քիչ պետություններ կան, որտեղ որ մարդուն արևանգում են, այնպես են հոգեբանական ճնշում գործադրում, որ նա ստիպված թողնի երկիրը ու հեռանա, դա աննախադեպ է, կրկնում եմ, մենք 30 տարի շարունակ, 30 քանի տարի շարունակ հասարակական կազմակերպություններով պայքարում ենք, որ վերացնենք, իսպար վերացնենք այդպիսի դեպքերը, հիմա ինչու եմ ես ասում, որ դա արևանգում է, շատ պարզ պատճառով, եթե դա պետք է ոստիկանությունը հրավիրի, դա ձև կա, օրենքով նախատեսված, եթե մարդ գործել է հանցագործություն, եթե մարդ օրինազանց
է, ձև կա, ոչ մի տեղ չկա օրենքով գրված, որ նրան պետք է որևէ մի տեղից առանց զգուշացնելու հնարավորություն չտալով իրավաբան ունենալու իր հետ, եւ մնացած այդ բոլորը դա արևանգում է, դա խայտառակություն է, խոսքը չի գնում մեկ երիտասարդ կնոջ մասին, խոսքը գնում է խայտառակության մասին, մեր երկրի իրողությունների մեջ կրկնում եմ, երբ որ խոսում են թե ինչպես է եղել նախկիններում եւ այլն, ես կցանկանայի դրան անդրադառնալ։ Վերջերս ես զրուցելու ժամանակ ասացին, որ դե Արցախը հանձնել են, որտեղ նախկինները սա չի, կներեք, նաեւ թեման աշխարհում։ Այո, ես հիմա կներեք, ես ուղղակի նորից կանդրադառնամ։ Եթե որ ինչի չեն նախկինները ես են արել, այն են արել ու բերել են նրան, որ այս իշխանությունները դուք ինչի եք ընտրել այս իշխանություններին, որ նրանք շարունակեն դեցուկ նախկինների սխալները, դուք դրա համար եք ընտրել, թե դուք պետք է հստակ իմանաք, որ դուք ընտրել եք, որովհետև ձեզ ասել են, որ նախկինները սխալ են եղել, մենք հիմա գալիս ենք փրկելու։ Հիմա այդ պարզ տրամաբանությունը, որ մեկի պարզ չի, ես չեմ հավատում, ես չեմ ուզում ձեզ վիրավորել, որ եւ ասել, որ դուք չեք հասկանում այդքանը, դուք հրաշալի դա հասկանում եք, ու ես կոչ եմ անում, դուք ձեզ քաղաքացու պես պահեք, ընդունեք, որ դուք մասնակցում եք արդեն տարիներ շարունակ, թե Արցախի 150 հազար հայրենակիցների տունն եք քանդել, տունը քանդել եք, հայկական ասվածքը տնաքանդ, դա վերաբերվում է այսօր բոլոր նրանց, ովքեր փնտրում են, չգիտեմ որ տարիներին, որ թվերին, Ուրարտուից, թե Նիկողոս երկրորդից, ցարական Ռուսաստանից, թե 35 տարվա առաջ կամ երբ, դուք եք